Can practic hartser, vorunz masin, aisor uzumem khosel yev kisvel zes et. Yev ait hartserits arachine sksumem khosel 2020 tvakani noemberi 9-in storagrvats pastatghti masin. Yes piti asem. Mer gortsankernerits shatere ait pahin nerkay en egel Իմ աշխատասենյակում, երբ ես այդ թուղթը ստորագրել եմ, եւ այդ թուղթը որոշ ուժերի կողմից գնահատվեց որպես կապիտուլյացիա։ Եվ գիտեք, դրա շուրջ ամբողջ մի շարժումներ կառուցեցին, ասելիքներ կառուցեցին։ Հիմա այդ նույն ուժերը կրծքով պաշտպանում են նոյեմբերի 9-ի հայտարարությունը, ասելով, որ չի կարելի կորցնել այդ փաստաթղթում արկա ձեռքբերումները։ Պաստորեն պարզում է, այդ փաստաթղթում ձեռքբերումներ էլ կան։ Եվ այսօր նրանք, ովքեր մեզ մեղադրում էին 2020 թվականի նոյեմբերի 9-ին կապիտուլյացիա ստորագրելու մեջ, հիմա էլ ասում են, որ մենք, այսինքն ես, պատրաստվում եմ առաջկայում կապիտուլյացիա ստորագրել։ Սա ընդհանրապես պատմական նոնսենս է, որովհետև պատմությունը չի տեսել, որ նույն իշխանությունը, նույն երկիրը, երկու, երեք անգամ կապիտուլյացիա ստորագրի։ Այսինքն, եթե նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա է, ուրեմն վերջել կապիտուլյացիա ստորագրելու հնարավորություն չկա։ Եթե կապիտուլյացիա ստորագրելու հնարավորություն կա, ուրեմն նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կապիտուլյացիա չէ։ Սա պարզ տարական դասարանի կրթություն ստանալու մակարդակի հարց է։ Եվ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը շատ կարևոր փաստաթուղթ է, որտեղ առիթ ունեցել եմ ասելու, որ այդտեղ արձանագրված են մի շարք կարևոր փաստեր։ Առաջինը արձանագրված է Լեռնային Ղարաբաղի գոյությունը, արձանագրված է Լեռնային Ղարաբաղի շփման գծի գոյությունը, արձանագրված է խաղապահների տեղակայումը որպես անվտանգության երաշխավոր, արձանագրված է Լաչինի միջանցքի գոյությունը որպես Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի կապի միջոց, արձանագրված է ապաշրջափակման օրակարգը, արձանագրված է փախստականների իրավունքները, Լեռնային խոսքը Լեռնային Ղարաբաղի փախստականների մասին է, եւ այդպես շարունակ, այլ բան, թե ինչպես եւ ինչ կերպ է կատարվում այդ երակողմ արձանագրությունը։ Ընդհանրապես եկեք արձանագրենք մի բան։ Ուրեմն բոլոր նրանք, ովքեր ասում են, որ ես պատրաստվում եմ կապիտուլյացիա ստորագրել, ուրեմն այդ նախադասությունը ասելուց առաջ հանրությունից պետք է ներողություն խնդրեն նոյեմբերի 9-ը կապիտուլյացիա անվանելու համար։ Կամ եթե ներողություն չեն խնդրում, որովհետև ասում եմ, դա պարզ գրագիտության հարց է, եթե ներողություն չեն խնդրում, ուրեմն իրավունք չունեն հանրությանը ահաբեկել եւ ահազանգել նոր կապիտուլյացիաների մասին, որովհետև էլ եմ ասում, պատմության մեջ կապիտուլյացիա երկրի կամ առավել եւս իշխանության պատմության կյանքում լինում է մի հատ, մի հատ։ Եվ այս հարցում մեր ընդդիմախոսները պետք է կողմնորոշվեն։ Եվ երակողմ հայտարարության համատեքստը, այս համատեքստը շատ կարևոր է, բայց ես ուզում եմ նաև երակողմ հայտարարության մասին խոսել մեր առաջիկա անելիքների համատեքստում, որովհետև խոսելով կուսակցության ծրագրի մասին, անելիքների մասին, կուսակցության ծրագրի նախագծում մենք երեք հիմնական առաջնահերթություն ենք ընդգծել միջնաժամկետ հատվածի համար։ Այդ առաջնահերթությունները հետևյալն են 2021-26 թվականի ծրագրերի համար։ Որդեգնում ենք, մենք առաջարկում ենք, որ որդեգրենք երեք հիմնական առաջնահերթություն։ Առաջինը՝ համապարփակ և տևական խաղաղության հաստատումը համաձայն սուրճ ծրագրում հաստատված սկզբունքների։
Բարձրորակ եւ հասանելի կրթական համակարգի ձևավորումը համաձայն Հայաստանի Հանրապետության կրթության միջև 2030 թվականը զարգացման պետական ծրագիրը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի։ Եվ երրորդը պրոֆեսիոնալ մարտունակ բանակի ստեղծումը համաձայն կառավարության 2021-26 թվականների ծրագրերի։ Ըստ այդմ առաջնային խնդիրներ են բանակում ծառայության գրավչության, հեղինակության շարունակական բարձրացումը, զինծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների սոցիալական երաշխիքների էական բարելավումը, զինվորական ծառայության նոր ստանդարտների եւ որակական չափանիշների պահանջը, բանակի տեխնոլոգիականացումը, ռազմական կրթության արդիականացումը, այդ թվում միջազգային լայն համագործակցության միջոցով ռազմարդյունաբերական համալիրի զարգացումը։ Խաղաղությունը, արդիական կրթությունը, մարտունակ պրոֆեսիոնալ բանակը Հայաստանի ինքնիշխանության, անվտանգության, տարածքային ամբողջականության, պաշտպանության առանցքային գործոններ են։